날이 하루 춘년 브라보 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 바람쥬스 바람쥬스 난 전 샷 하찔리 캐스테스넬 아이스테이 메 바가와룸 바라친 안캄 바이트 보지 베르친 Այո։ Ո՞նց խելով լինի։ Շնորհակալ եմ։ Իսկ առասրակ այդպես լինում է։ Ես օրինակ ինձ համար եմ ասում, իմ համար եմ ասում, ես ուր գնում եմ, ինձ ոտքս խելով է։ Քոնը։ Շատ։ Քոնը շատ։ Դե արդեն երևում է, որովհետև շատ խորհրդանշական օր եք եկել, մեկ ամսե կան դարձավ մեր հաղորդումը, Morning Jan-ը։ Նախ ուզում եմ շնորհավորել ամենաուրախ հաղորդմանը եւ ամենաուրախ ռադիոկայանին։ Հիմա նայ, սիրում եմ այդ նորմալ է, անունն է, զայնասկավարակի, ամբողջ միտյանք էլի նորմալ է, այն սկավարակի անունը ինչի ան Նարի Հարությունյան, ասինք, Նարի Հարությունյանի զայնասկավարակի անունը Նարի Հարությունյան, ինչի։ Որ տենց մարդկանց ուղիղ է մատնյան ազգամաս են դուրս չգա։ Շատ ուղիղ մատ եղ պատասխան։ Նարի Հարությունը, Նարի Հարությունը։ Ենթա գիտակցության վրա եմ ազդել։ Շատ լավ, արդեն իմացա, որտեվ ես շատ եք տանջում ես, քանի ժամանակ չէի կարողանում։ Չէր քնում, չէ արմեն։ Չէ սպասում, երբ պետք է գազիր, որպեսզի ամբևն իմանամ։ Եվ մի հարց էլ եմ ուզում տալ, եթե դեմ չես, քո այդ վերջի երկը սիրում եմ, չէ, կարծեմ նկարահանել ես Դուբայում։ Էմիրատներ, Դուբայում։ Ինչի, Հայաստանում տեղ չկար, որ պետք է գնար այդ ամենը կատարվել Դուբայում։ Որը վիրավորված տոնով չէ։ Այսօր պրովոկացիոն է, հա, ամենը։ Չէ, ուղղակի հետաքրքիր է։ Չէ, եթե ճիշտն ասեմ, ես միշտ ասում եմ, ժողովուրդ Հայաստանում այնքան սիրուն տեղ է, որ կարելի ամենքա տեսաօրինակ նկարել։ Ուղղակի տեսաօրինակի ռեժիսորը տենց որոշեց, որ գնանք Դուբայ անպայման, այնտեղ նկարենք, նախ ասեմ, քանի որ հենց օպերատորը «Миссия невыполнима 4» ֆիլմի օպերատորն է Գոկո Քուչակչյանը, ու ինքը ֆիլմ դետեսանովակը հենց ինքն է նկարել, ինքը այնտեղ ապրում է։ Ահա։ Դա մեր մեզ ավելի հեշտ էր մենք այնտեղ գնալ։ Հասկանալ, քանի իրան։ Քանի լավնի։ Այս բրավո։ Շատ լավ էր, հետաքրքիր էր փաստորեն իմացանք համենայն դեպս։ Իսկ Էմիրատներում տեսարվակ նկարելը Այժան հաճույքա, թանկ հաճույքա, ոնց է ֆինանսական առումներով էլի գնալ հասնել։ Մենք գիտենք նաև, որ այնտեղ խնդիր է տեսախցիկով առանց։ Գնալ հասնել Դուբա, Դուբայում։ Անպայման, այնտեղ ամեն տարածքի համար դու պետք է պարտադիր լիցենզիա ունենաս եւ այսպես ասած այնտեղ չգիտեմ ոնց է կոչվում, մեր ԱԱՑ-ը, հա, ինչ որ մի անձնավորություն անընդհատ հսկում է, որ դու ուրիշ տեղ չգնաս առանց այդ լիցենզիայի։ Չէ, բավականին ավելի թանկ է քան դեր։ Դե ամենայն դեպս դու կարևոր ես տեղ ես, ամեն ինչ լավ է անցել եւ դա է ամենակարևորը եւ առասրակ շատ գեղեցիկ դեպ տեսահոլովակ է, շատ հրաշալի։ Եվ Նարի ջան, մինչ անցնենք մեր առաջին փորձությանը, եւս մեկ հարց եմ ուզում քեզ տալ։ Դու գրեթե այսպես հեղինակել ես ոչ միայն քո երկերը, այլ շատ շարք երկիչների երկչիները։ Այ ես շատ կուզենայի, որպեսզի դու մեր բոլոր նրանց, ովքեր այսպես մեզ լսում են, դիտում են, բոլորին ասես, թե ում երկերն ես հեղինակել։ Ասեմ, նրանք շատ են, ես գիտեմ, դիկունեմ մի քանիսին ասեմ, շատ երկեր, ուրեմն ամենավերը, որ հիշում եմ, հա, այս վերջից կամ Նունե Եսայանի երգն է Տուրքոսերի ինձ, ժողովրդական երգչուհի իմ շատ սիրելի Գոհար Հովանիսյանի երգն եմ ես գրել եւ եւս երկու հատ պատրաստում եմ։ Շատ երկեր Լիաննայի համար եմ գրել, Անչոկի համար եմ գրել, Էրիկի Մակարյան համար գրել եմ ու դից։ Եվ գիտես ինչ թե քո յուրահատկությունը, դա իրոք անկեղծ եմ ասում, յուրականչուր քո ստեղծագործություն նոր երգ ինքը հիթ է։ Ես դա անկեղծ եմ ասում, չգիտեմ ինչ է այդ գաղտնիկը, որն է թե ինչ, մենք ասա էլի հետո, բայց եթերից հետո մեզ էլ իմանանք ընդհանրապես ոնց է գաղտնիկը, հա, այլ այդ գաղտնիկը։ Ասեմ հիմա ես ասում։ Ինչի՞ ասեմ։ Հա, լավ։ Ուզում եմ ասել, եւ ձեզ, եւ իմ այն մարդկանց, ովքեր իմ արվեստը սիրում են եւ առհասարակ հանդիսատեսին, որ ոչ մի երգ, ոչ մի խոսք ուղղակի չի գրվել, որ սիրուն իրար համընկնի։ Ես ինչ ապրել եմ, դա եմ գրել,
Երևի թե դրանից է չգիտեմ։ Ես կարծում եմ առհասարակ յուրաքանչյուր արտիստ ինչքան անկեղծ է լինում, լսարանի կողմից այդքան շատ սիրվում ու գնահատվում է։ Իսկ հիմա նաև քեզ փորձություն է սպասում հենց կապված բարերի հետ, որովհետև նայ, մենք ունենք մի փորձություն, երեք հատ երգ ենք քեզ այսպես հնչեցնելու, հայտնի անհայտի ականջի, եւ մի բարը այդ երգերի պակասում է։ Եվ 4 տարբերակ ենք հնչեցնելու, 4 տարբերակը ճիշտը պետք է դուք այսպես ընտրես, ճիշտ տարբերակը, եւ այստեղ կտեսնենք թե որքան դու կարողանում ես այդ նրբություն, այդ փոքրիկ բանը գտնես այդ բառը, լավ։ Եթե մենք պատրաստ ենք, ապա գնացինք, առաջի երգն ենք լսում, այս երգը շատ լսենք, լավ։ Ահա, վերջ։ Ուրեմն նայ, երկը գնում է հետո Նյու Յորք, Բոստոն եւ ինչ որ բան, եւ հետո շարունակությունն է։ Հիմա ես 4 տարբերակը քեզ կասեմ, Նյու Յորք, Բոստոն եւ հետո ինչն է, հա, որ բառն է։ Նյու Յորք, Բոստոն ու Երևան, առաջին տարբերակը։ Երկրորդը՝ Նյու Յորք, Բոստոն, Կալիֆոռնիա։ Երրորդը՝ Նյու Յորք, Բոստոն, ծանոթ մարդ կա։ Եվ չորրորդ տարբերակը՝ Նյու Յորք, Բոստոն, տաքսի պետքա։ Հիմա 4 տարբերակից մեկը՝ Նյու Յորք, Բոստոն, տաքսի պետքա։ Ուրեմն ասեմ, Նյու Յորք, Բոստոն, ծանոթ մարդ կա, այդ լավ տարբերակա, բայց ճիշտը կարծում եմ լագիչս, կա՝ Նյու Յորք, Բոստոն, Կալիֆոռնիա։ Այսինքն ոչ ու Երևան։ Չէ։ Չէ։ Եթե Նյու Յորք, Բոստոն, ուրեմն Կալիֆոռնիա։ Դե կարող էր օրինակ լինել Նյու Յորք, Բոստոն, Արիզոնա։ Մեր թիմը պատասխանում է Նյու Յորք, Բոստոն, Երևան։ Երևան։ Դու իմ անունից էլ ես խոսում։ Այո, Արփին Երևան։ Լուր է, իր Արփ ջան, ոնց որ ոտը ստանդեց։ Այո, Արփի, մի քիչ այտենց չի եղա։ Ներսեսին ու Երևան դուք եք պատասխանել։ Մենք Երևան, այո։ Մենք մի թիմ ենք, դուք մի թիմ։ Այո։ Լսենք ճիշտ արդյունքը։ Բրավո։ Որ ասեցի իմ անունից մի խոսի։ Այո, 1-0 մենք հաղթել։ Դուք անցեք մեր թիմ։ Այո։ Արփին հաղթեց 1-0 եւ ես առանց գտնում դու ես երկերը, պետք է հարցնեմ, չեմ կարա։ Դե դա արդեն փոքրիկ գախնիկ է, այ ոնց նոր բոլորին ասես։ Նյու Յորք, Բոստոն, բոլորին ասեց։ Բեղում ես։ Բեղելա։ Երկրորդ երգը լսենք այս պահին, 1-0 առաջում հաղթում է Նարին։ Թող այս գիշեր երազ դառնամ ես։ Ահա, եկ այս գիշեր, առաջին տարբերակը, հանգցնենք բոլոր լույսերը, երկրորդը, եկ այս գիշեր, վառենք բոլոր մոմերը, երրորդը, եկ այս գիշեր, ջարդենք բոլոր ափսեները, շատ հիստերիկ ընտանիքա, տունական, և չորորդը, եկ այս գիշեր, չթողնենք, որ քնեն հարևանները, այս շատ պրովոկացիոն բան է, ես արդեն ենթատեքստով է, ես արդեն հետ այդ, որ չթողնենք, որ քնեն հարևանները, դա ենթատեքստ չի, շատ ուղիղ, շատ ճիշտ բան է, ուղիղ, ճիշտ ընտրություն, Նար ջան, իհարկե, եկ այս գիշեր, վառենք բոլոր մոմերը, բայց ձեր գրած տարբերակները ավելի, ավելի, չէ, այդ օրինակ, եկ այս գիշեր, չթողնենք, որ քնեն հարևանները, լսենք ճիշտ տարբերակը եւ տեսնենք Եկած դիտեր վառենք բոլոր մոմերը, բրավո Նարի։ Մենք 2-0 կդիպում ենք։ Նարի եւ երրորդ վերջին տարբերակը, այսպես խնդրեմ, լսենք եւ արդեն կտեսնենք։ Շատ սիրուն գործ։ Այո։ Պատուշապ։ Ուշը հիմա ես գնամ տուն, ոչ լացի իմ սերը տակում, աչքերը տաց, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ։ Ահա։ Ուշը արդեն ես գնամ տուն, ոչ լացի իմ սերը տակում, աչքերը տաց, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ։ Առաջինը՝ դե դուրը բաց։ Երկրորդը՝ աչքերը տաց, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ, դե բերանդ բաց։ Երրորդ տարբերակը, դե տարբերակ է դա, համապատասխան չի, որ այդ լինի։ Երրորդ տարբերակը, աչքերը թաց։ Աչքերը թաց, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ, գնանք խաշ ուտենք արագած։ Եվ չորրորդ տարբերակը, աչքերը թաց, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ, լսի ցավում ա մի քիչ կամած։
Արմեն, այսօր բոմբում ես դու։ Քիմից ես սկսել նորությունները։ Որպես տարբերակներ են, հա, կարող եք ընտրել, կարող ոչ։ Լավ, արիջա։ Ճիշտ տարբերակ ասել, ասեմ, որ սաղ ճիշտ վերջավորությունները ընտրված է, այսինքն կարա մարդ շշկրվի, բայց դե դուրսացի հա։ Դուրսաց։ Լավ, դու ինչ ես պատասխանում մեր թիմի առին։ Ինձ թվում է կամացը։ Լսենք ճիշտ տարբերակը։ Ուշը հիմա ես գնամ տուն, ոչ լացի իմ սերը տակում, աչքի հտած, մի քիչ նեղված, ինձ է սպասում, որ ասեմ, դե դուր եք բաց։ Հավում ամորացը։ Բրավո։ Նարի ջան, 3-0 դու ջախջախեցի։ Ես ճիշտ լսվի։ Այո։ Այո, ճիշտը գնաց, դե դու ռբաց, Նարի ջան, դու հաղթեցիր, բրավո։ Դե այնքերբ չէր կարող լինել, որովհետև դու ասացիր, որ դու յուրականչուր բառի հետևում ես։ Ջախջախի քան որ հաղթեցիք Մելինե Պողոսյանյանից, ասեմ, որ գրել է ձեզ շատ է սիրում։ Բայց մեր հրաշք։ Վերոնիկա Գևորքյանն էլ Արմեն ջան գրել է You are the best։ Ամջան գիտես, դու մեր հապատությությունն ես, մեր տաղավարի համնող հոտը։ Իմ կարծիքով մենք բոլորս ենք այստեղ առհասարակ, Ռադիո ջանը, Մոնինգ ջանը, the best։ Այո, համաձայն եմ, ես համաձայն եմ։ Այո, ես հաշվառնելով, որ Նարին մեզ ջախջախեց։ Այո, եւ ես ուզում եմ ասել, որ մենք նաեւ ուղի եթերում ենք Instagram-ում, YouTube-ում, Radio Jan USA-ի բոլոր հնարավորությունները ուղի եթերում ենք Instagram-ում եւս ունենք կոմենտներ ու ինչեվ ձեր մեր տաղավարում լինելը, մենք այսօր քննարկենք նաև, որ Կարլի Մայից հետո 200 միլիոն կարողությունը փոխանցվել է նրա կարգին։ Ոնց որ մենք ենք ծանր տարել այդ դեպքը, հենց էլ իրանք են շատ ծանր տարել մեր լսարանը, մեր ֆոլոուերները։ Ջեք Հարշակյանը գրել էստեղ են ասում, մի կատվի չափ չկանք, իրականում այո, 200 միլիոն դոլարը ու հլը 200 միլիոն հերիք չի կատուն, կատուն էսպես ժառանգություն է ստացել 200 միլիոն։ Եվ պատկերացնում ես հիմա Գարնանը, Գարնանը 200 միլիոն ու Գարունն էլ մոտենում է։ Կատվե ինչ ձայները հանելու։ Կատու ինչ ձայները հանելու։ Այսօր մի փոքր ուրիշ մեսեջներով ես եկել Արմեն, դրա համար հիմա առաջարկում եմ, որ լավ երաշտություն լսենք։ Դե ասա։ Դե ասա Արմեն ջան։ Դե ասեմ, ինչ ասեմ, այսպեսի երկերից հետո իհարկե հայելի ուզում ես քեզ լսես Նարի, նոր երկեր ես ուզում լսել եւ ուզում եմ անպայման այդ հարցը շատ է այդ հարցը ինձ ուզում, երբ ենք լսելու քո նոր երկրից մեկը, մոտակա ժամանակները սպասում է թե՞։ Այս տարի անպայման։ Դե ասում ենք անհամբեր սպասում ենք, ներսես Արփինը նույնպես արդեն այսօրվանից սպասում են, չէ՞։ Ես նաև շատ կուզեի իմանալ, կա արդեն այդ ստեղծագործությունը, երկը, որի վրա կլինեն աշխատանքներ, ինչի մասին է, սերա, տունը, ինչ։ Ասեմ, որ մի քանի ամիս առաջ եմ ինձ նոր երկը տեսա հոլովակ թողարկել Ռաֆի Ալթունյանի հետ, Սիրիսա կոչվում, էլի։ Իսկ ան բարերը արդեն թե՞ չէ։ Իհարկե, արդեն տեսա հոլովակ։ Արդեն տեսա հոլ, հա։ Բայց այս տարի նոր բաներ էլ ալի։ Ես նորի մասին եի ուզում ասել, նորը կա արդեն բարեր գրված, թե ոչ, մի քանի, այսպես միանգամից ընթերցես այստեղ այդ բարերը։ Այո, կա։ Կա, կարող ես թե դա գաղտնիքը դեռ պետք չէ։ Դա կարամ ասեմ։ Կարո՞ղ եք մենք կլսենք հիմա։ Սա առաջին անգամ այսպես բան դեռ չի եղել երբևէ։ Ուզում եմ իմ անվոր մեկ ասեմ են, որ որը որ պետք է նաև տեսահոլովակ նկարահանվի, թե ուղակի որ դու որը ցանկանում ես։ Նարի ջան, եթե դու մեզ հարգեցիր, հարցրեցիր, ոնց սրտովը տանցնում։ Լավ, քեզ իմ սեր ողջ կյանք սպասել եմ, քեզ կանչել, քեզ որոնել եմ, վերջապես ես քեզ գտել եմ և կարծես նորից ծնվել եմ, չեմ թողի երբեք քո ձեռքը, իմ աշխարհն ես, իմ տիեզերքը։ Բրավո, բրավո Նարի Հարությունյան, բրավո Նարի ջան։ Եվ հենց դուք եք բարեր եղանակ, եւ մյուզիկ, եւ հիանալի։ Արդեն զգացվեց, որ հաջողված է լինելու։ Նարի ջան, տվեք, ինչ սկսենք հաջորդ խաղը, Արմեն, նաեւ անդրադառնանք Instagram-յան մեր հետևորդների ուղիղ եթերի կոմենտներին։ Օրինակ Դավիթը գրել է ապրեք երեխեք ջան, գերազանց ծրանգիր, ինչ ձեր հաղորդումը աղջիկներս դպրոցի ճանապարհին դժգոհում էին մեկ ժամանոց ճանապարից, իսկ հիմա ամիսը մեկ երկ ամեն օր երկելով, պարելով ամբողջ ամիսը գնում ենք դպրոց։
Մենք ենք շնորհակալ, որ դուք ձեր առավոտները սկսում եք Morning Jan-ի հետ։ Այո, իհարկե, շնորհակալ ենք։ Նարի ջան, հիմա եւս մեկ փորձություն, յուրաքանչյուր հյուր, որ գալիս է մեզ մոտ, մի բան պետք է վերջում անի եւ նոր գնա։ Տվյալ պարագայում երկչիները գալիս են եւ պետք է երկեն։ Եվ նոր գնան։ Հիմա քո հրաշալի ստեղծագործություններից մեկը հրաշալի ընտանիք ենք երգը, որը Երջանիկ, այո, ներողություն, Երջանիկ ընտանիք ենք երգը, որը շատ-շատ սիրված է բոլորի կողմից, մենք մի քիչ ձևափոխել ենք։ Չարություն եք արել։ Չա, եւ հիմա դու պետք է դա երգես ձևափոխված։ Սա, այսպես ասեմ, դե ժամանակին մեծահարուստները կոչում են ցեխավիկ, սովետի ժամանակ, հետո գործարար, չգիտեմ, բիզնեսմեն, վերջում դարավ օլիգարխ բառը շատ այսպես դարձավ մեր առօրյայի մենտալիտետի մասը, այո, օլիգարխ։ Եվ հիմա այս երգը մենք Երջանիկ ընտանիք ենք նվիրվում է օլիգարխին, այսպես փորձեցինք մենք սա անել, որովհետև ճիշտ ասած օլիգարխին երբեք ոչինչ բան չեն նվիրում։ Ամեն ինչ կա։ Այո, մենք որոշեցինք մի հատ լավություն անենք եւ օլիգարխին նվիրենք երգ։ Ձևափոխած, Նարի ջան, եթե դժվար չի կփորձենք հիմա երգես, ես գիտեմ, որ իհարկե քո ստեղծագործությունն է, բայց բարերը դու նոր ես ծանոթացել դրա համար։ Բարեր եղինակ Արմեն արդեն, մի խոսքը։ Դա ոչինչ, այսպես գնացինք գովազդով չզբաղվենք։ Հա։ Երջանիկ ընտանիք։ Եվ այսպես Նարի Հարությունյան, մենք Երջանիկ ընտանիք ենք, ձևափոխված բարերով նվիրված է օլիգարխին։ Որ մեկին կոնկրետ չի ասում։ Չէ, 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 Կաշարքը քո ձեռքերով բերիր դրեցիր, վախենալով հասկացար, որ կարող ես վերցնել աչքի տարաջ միլիոնները, բազմաթիվ ատկատները քեզ դարձրին երազած քո տղեր։ Աչքի տարաջ միլիոնները, բազմաթիվ ատկատները քեզ դարձրին երազած քո տղեր։ Դու Երջանիկ օլիգարխ ես, շատ մարդկանց ամուր տանիք ես, քո համար հարցեր լուծելը ինձ թվում է մի վայրկյան է ունեցվածքը, թաքցնում ես ուրիշների վրա, գրում ես իսկական օլիգարխ ես, բայց մեր մեջ ասած դու տիպ ես։ Браво, браво, Նարի Հարությունյան։ Браво։ Իդեալական հաղթանակ էր այսօր։ Ես տարբերակն եմ ձեզ պետք կգա տեքստին։ Ես կա իրոք հրաշալի։ Մենք կարող ենք համագործակցել։ Ես երաշտություն գրեմ, դու խոսքի։ Մեծ սիրով, մեծ սիրով, Նարի ջան, քեզ հետ մեծ սիրով պատրաստ եմ համագործակցել, այնպես որ օլիգարխն ես, հա։ Իսկ միայն Morning Jan-ի եթերում։ Այսօր աշխարհում ամենամոդայիկ բանը կրեատիվ բան անելը։ Այո։ Հիմա կարան ես երաշտությունը գրեմ, դու ասես բարեր գրես։ Մեծ սիրով, Նարի ջան, այնպես որ սպասեք նոր ձայնասկավառակ, այո, Նարի Հարությունյան, Արմեն Թադևոսյան, տենց էլ կկոչենք բանը արդեն ձայնասկավառակ։ Ես ուզում եմ, որ դուք էլ մասնակցություն ունենաք, ներսես արփի, մենք կմտածենք, որ ձեզ բեք վոկալը ձեզ։ Այո։ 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 Դիտ, բավարարվեցիք, եմ պեսոր սպասեք մոտաբագայում, այո։ Նարի Հարությունյան եւ Արմեն Թադևոսյանի նոր սկավառակին։ Այո։ Դե Նար ջան, ուզում ենք քեշնորակալություն հայտնել, այո, այսօր որ եկար մեզ մոտ, հյուր, իրոք շատ հրաշալի ազնվորություն, հրաշալի երգչուհի, քեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, նորանոր ստեղծագործություններ եւ միշտ այսպես մարդիկ քեզ անամփեր սպասում են, քո ստեղծագործությունն այնպես որ շատ չսպասացնես, ընդհանրը դա։ Շնորհակալ ենք շատ, որ եղաք մեզ հետ։ Շատ շնորհակալ եմ, որ այսօր ինձ պոզիտիվ տվեցիք, որ այսօր կյանքում երևի թե ամենակարևորն է։ Շնորհակալ եմ ձեզ, բազմաթիվ լավ դիտորդներ եւ միմիայն լավ արձագանքներ։